Առավոտյան ժամը 8:30-ին ակելափակում են քաղաքապետության առանց բացառության բոլոր դատարանները երկելն ու մտքեր, այնպես որ ոչ ոք ներս չմտնի։ Բավականին խնդրահարույց եմ գնահատում այդ հայտարարությունը, առաջին հերթին այդ հայտարարությունը կատարող անձի կարգավիճակից ելնելով։ Հենց նույն հեղափոխության հիմքում կարծում եմ, որ նաև մեծ մասամբ դրված էր արդարադատության համակարգի խնդիրների հանրային ծայրահեղ ցածր աստիճանի անվստահությունը դատական համակարգի նկատմամբ։ Շարունակվող ամենամեծ ձախողումը ժողովրդից գողացած փողերի վերադարձի գործընթացն է։ Չափից դուրս հրատապ եւ չհիմնավորված գործընթացները այստեղ այնքան էլ ճիշտ չեն լինի։ Որքանով կարելի է բացառել ընտրովի արդարադատության գործոն հայցողական մոտեցումների երկակի ստանդարտների կիրառման իրավիճակ պետք է լինի հարային վերահսկողության մեխանիզմների հստակ սահմանումը եւ կիրարկումը ամբողջ գործընթացի ընթացքում։ Ինչու է անհրաժեշտ ոչ թե փոխել գործող սահմանադրությունը, այլ գրել որևէ նոր սահմանադրություն։ 15 թվականին ընդունված սահմանության փոփոխություններով մի շարք հետընթաց քայլեր ձեռնարկվեցին, մասնապես մարդու իրավունքների բնագավառում։ Հնարավոր է գերագույն դատարանի ստեղծման մոդելը, որը ընդհանրապես վճռաբեկ եւ սահմանական դատարանների միացում է մանում։ Դատավորների աշխատավարձը ստեղծան Հայաստանում ամենաբարձրն է, սակայն կոռուպցիոն ռիսկերը ոչ միայն չեն նվազում, այլև այդպես ավելի բազմազան են դառնում։ Աշխատավարձի բարձրացումը բնականաբար այդ բոլոր խնդիրները լուծելու հնարավորություն չունի։ Թավշյա մանդատը չի կարող ենթադրել օրենքով սահմանված հիմքերի արկայության պայմաններում կոնկրետ իրավախախտում կամ հանցագործություն կատարած անձին պատասխանության չենթարկելու ուղղությամբ հայցողություն, հա, եւ նույն կերպ պողպատե մանդատը չի կարող ենթադրել օրենքով սահմանված հիմքերի կամ օրինական ընդհացակարգերի անցման բացակայության պայմաններում քրեական հետապնդումների իրականացում, պատասխանատու միջոցների իրավունք եւ այլն։